Շնորհակալություն, տիկին դատախազ, ձեր ծավալուն զեկույցի համար։ Հարցս մեկ անգամ հնչեցրել եմ, երբ Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահն է զեկույցով մեզ մոտ եկել։ Հիմա ուզում եմ ձեր տեսանկյունից լսել այդ հարցի պատասխանը կամ ինչ կա ձեր ձեռքի տակ։ Մոնումենտի առանձնատների օրինականության հարցը իրավապահները սկսել են քննել դեռևս 2018 թվականի աշնանից, եւ որևէ հրապարակում, որևէ նորություն, որևէ ընթացքի վերաբերյալ որևէ բան որևէ մեկից հայտնի չէ։ Երբ ես հարցը ուղղեցի, պարոն Նահապետյանը պատասխանեց, որ փորձաքննության պատասխաններ կան, որոնք դեռևս ավարտված չեն, որոնք նոր են գալիս, այսինքն ամբողջական չէ դեռևս, սակայն բավականին երկար ժամանակ է անցել, եւ մտահոգություններ կան դրա հետ կապված, որովհետեւ անուններ են հնչում, այդ առանձնատների տերերը հայտնի մարդիկ են, մեծ հնարավորություններ ունեցող, որոնք նաև մեծ լծակների են տիրապետել ժամանակին պետական, եւ հետեւաբար այդտեղ խնդիր կա, եւ ուզում եմ հասկանալ դատախազական վերահսկողության տեսանկյունից դուք ինչ կասեք այս գործի վերաբերյալ։ Խնդրեմ, տիկին Շնորհակալություն, տիկին Դավոյան։ Առանձնատների մասով մենք երկու ուղղությամբ ենք աշխատանք իրականացնում, դատախազությունն ասեմ, հա։ Մենք ունենք ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման հայցերով դրվագներ, որտեղ որ այդ թվում այս առանձնատները պահանջում ենք որպես ապօրինի գույք։ Եվ մյուս ուղղությունը, ճիշտ է, 2018 թվականին նախաձեռնված եւ մինչ օրս Հակակոռուպցիոն կոմիտեում քննվող վարույթն է, որով մենք այս տարի պլանավորում ենք, որ հանրությանը կիրազեկենք որոշակի առաջընթացի մասին։ Վարույթ ինքը բավական ծավալուն էր եւ բավական խճճված։ Կոնկրետ ինձնից ժամանակ է պահանջել վարույթի տրամաբանությունը եւ մեղադրանքի ստրատեգիան հասկանալու համար, ավելին ասեմ, մի քանի անգամ նույնիսկ կարիք ա եղել դատախազների փոխել, որովհետեւ սխեման բարդ է։ Այնտեղ մենք մի շերտում գործ ունենք 60 հոդվածի հողի հետ, 60 հոդվածի հողի հետ կատարված ըստ էության իրավական մանիպուլյացիաների հետ եւ այդ իրավական մանիպուլյացիաների արդյունքում երրորդ բարեխիղճ ձեռք բերողներին օտարված գույքերի հետ, բարեխիղճ առերևույթ, այսինքն քննության նաև ընթացքն է ցույց տալու այդ բարեխղճության ոչ այդքան բարեխիղճ լինելը կամ չլինելը։ Այդտեղ ոչ մի բան չկա, այսպես ասած, առաջանցիկ կարծիք չկա, բայց այստեղ ուզում եմ, որպեսզի նաև պարզ լինի, այո, ուշացած է քննությունը շատ, բայց գոնե ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասով այս առանձնատների մի ստվար զանգված մեր տեսադաշտում է գտնվում ու մենք կարծում ենք, որ մեր ուժը կպատի այս տարվա մինչև վերջ նաև քրեական վարույթով ունենալ առաջընթացներ, որովհետև մի շարք անձանց վերաբերյալ, ովքեր այս տարածքներում ունեն առանձնատներ, մենք ուղարկել ենք դատարան։ Եվ բնականաբար քրեական վարույթին թղթակցում է նաև ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձումը, գիտեք, կոռուպցիոն հանցագործություններով այս գույքերը հայտնվում են մեր տեսադաշտում։ Հասկանում եմ ձեր մտահոգությունը, գույքերը կորսված չեն իրավական պահանջի տեսանկյունից, բայց քրեական վարույթով ունենք հապաղումներ, որը կարծում ենք այս տարի կշտկենք։ Եւ սրանով եւ անիֆով։ Արձագանք։ Շնորհակալ եմ, տիկին Վարդապետյան։ Գիտեք, ես ձեր կարծիքն ինչի վերաբերյալ էի ուզում իմանալ նաև, ես միշտ եմ այս հարցը տվել, մենք էլ ենք բազմաթիվ անգամ քննարկել ենք դա, փորձաքննությունների հետ կապված մտահոգությունները, որովհետև երկար են տևում փորձաքննությունները, իմ կարծիքով, գուցե ես սուբյեկտիվ կարծիք ունեմ այս դրա վերաբերյալ, որովհետև բոլոր կարևորագույն քրեական գործերի հետ կապված միայն սրա մասին չեմ խոսում, սա դրանցից մեկն է, միշտ փորձաքննությունների վերաբերյալ ունենում ենք երկարաձգված ժամկետներ, ժամկետներն էլ են անդադ երկարաձգվում եւ այս կարծես թնջուկ լինի, որը չի լուծվում։ Արդյոք մենք այստեղ ունենք անելիք, մենք էլի քննարկել ենք եւ քննարկել ենք, որ ունենք անելիք, արդյոք մենք վերջապես այս հարցը պիտի ինչ-որ մի ձևով չլուծենք, որովհետեւ քրեական գործերը տարիներով ձգձգվում են փորձաքննությունների հետ կապված եւ այստեղ կարելի է բազմաթիվ սուբյեկտիվ ենթադրություններ անել։ Շնորհակալ։ Խնդրեմ, տիկին Շնորհակալություն, տիկին Դավոյան։ Փորձաքննությունների հետ կապված, եթե խոսում ենք օրենսդրական շերտի մասին, օպտիմալացումը շարունակում է մնալ անհրաժեշտ։ Այսինքն բազմաթիվ փորձագիտական հիմնարկներ ունենալը, կարծում եմ, ռեսուրսի անիմաստ վատնում է։ Բայց քրեադատավարական իմաստով մենք որոշակի աշխատանք այս 3 տարվա ընթացքում արել ենք։ Նախ գույքագրել ենք բոլոր վարույթները, որոնցով նշանակել ենք փորձաքննություն, հանել ենք վարույթների փորձաքննությունների տևողությունը եւ սկսել ենք արդեն դատախազական ակտերով այս փորձաքննությունները պահանջել, որպեսզի արդյունքները տրամադրվեն։ Իսկ այն իրավիճակներում, երբ որ գտել ենք, որ փորձաքննությունը նշանակված է, բայց օգտակար գործողության գործակից չունի քրեական վարույթի համար, ուղղակի խնդրել ենք թողնել անկատար։ Սրանով երկու հարց ենք լուծել։ Փորձաքննությունները բացի նրանից, որ երկար են, նաև թանկ են։ Ես այսօր ներկայացնելով ապօրինի գույքը պետական շահերի պաշտպանության մեր գործառույթը, ասում եմ, որ մենք հարկատուների փողը չենք ծախսում գնահատումների վրա, որովհետև գույքը միևնույնն է պահանջում ենք բնեղենով։ Եվ սա պրակտիկա է, որը կիրառում ենք նաև քրեական վարույթներով։ Այն իրավիճակում, երբ որ հնարավոր է առանց փորձագետի եզրակացության, այսինքն ապացույցները բավարար են, գործն ուղարկել դատարան եւ վտանգ չունենք, մենք փորձաքննությունները թողում ենք անկատար։ Եւ մի դժվարություն էլ կար, որը կարծում եմ հաղթահարել ենք, նույն մանումենտի առանձնատներով, հա, շատ բլանկետային նորմեր, որոնք վարույթն իրականացնող մարմինը ինքը պիտի գնահատի, օրինակ պիտի վերցնի ուսումնասիրի գլխավոր հատակագիծը, հասկանա դա որ, ենթադրենք, հողատեսքն է կամ հողի կատեգորիան է, որը հստակ երևում է բլանկետի մեջ, այդ բոլոր հարցադրումներն ուղղում է փորձագետի։ Եվ փորձագետը ստանում է, ենթադրենք, 30 հարց, որին պատասխանելու համար բնականաբար ժամկետն ավելի երկար է։ Մենք այս իրավիճակներում խնդրել ենք, որպեսզի օպտիմալացնեն հարցերը, բլանկետները իրենք վարույթն իրականացնող մարմինները ուսումնասիրեն եւ այդ բլանկետներից բխող հարցադրումները արդեն նույն 60 հոդվածների հետ կապված ուղղեն փորձագետներին։ Ստեղ երկու հարց ենք լուծում։ Փորձագետների հայեցողությունն ենք նեղացնում, որովհետեւ գիտեք, լուրջ հետաքրքրություններ կան գույքերի հետ կապված, եւ երկրորդ ժամկետներն ենք քննարկում։ Իհարկե լավ օրինակ չեմ բերի, բայց եւ ապօրինի գույքով հիմա ունենք դատարան ուղարկած հայց, որը վերաբերում է փորձագիտական հիմնարկի տնօրեններից մեկին։ Եվ այս առումով կա շատ, այսպես ասած, անհասկանալի իրավիճակ։ Ոնց այն մարդը, որի ղեկավարությամբ գործող հաստատությանը մենք ուղարկում ենք եզրակացություն ստանալու համար մեր փորձաքննությունները, այդ նույն անձը ապօրինի գույքով ըստ էության մեր պատասխանողն է։ Դրա համար այս իրավիճակում ես կարծում եմ օպտիմալացումը լինելու է լավագույն լուծումը եւ փորձաքննությունների համար մեկ միասնական ստանդարտի սահմանումը։ Հեշտ չի, բայց մի օր այդ գործը պետք է սկսել անել։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։